Հետքը հրապարակեց այդ մասին, բայց ուզում եմ հնչեցնեմ։ Նարեկ Նալբանդյանը, գործարար, նա է վճարել ձեր գրավի 25 միլիոն դրամ։ Ուզում եմ դուք պաշտոնապես հայտնեք, այդպես է։ Ինչի դիմաց, պարոն Աբրամյան։ Մարդկային ընկերական հարաբերությունների համար ինքը իմացավ, որ այդպես որոշում է կայացվել դատանի կողմից, ինքը ինձ առաջարկեց, ասաց, հաշվի առնելով մեր բարեկամությունը, ընկերությունը, մտերմությունը, թող այս մի հարցը ես լուծեմ, ես գումար ունեմ, փոխանցեմ։ Պարոն Աբրամյան, համաձայնվեցի։ Դրանից շնորհակալ եմ, Նարեկ ջան։ Ազգային անվտանգության ծառայությունը այդ բարեկամության արդյունքում, բայց այդ բարեկամության արդյունքում կալանքի տակ գտնող ձեր առանձնատունը մի գիշերվա մեջ վաճառեցիք Նարեկ Նալբանդյանի կնոջը։ Ոնց։ Այդպես հրապարակվել է այդ մասին ազգային անվտանգության ծառայությունը քննությունը, այդ բարեկամությունն է, որ կալանքի տակ գտնվող տունը, առանձնատունը։ Հրապարակումներին լուրջ մի վերաբերվի։ Ինչու՞։ Իրավապահ մարմինները գործընթաց էին սկսել, պարոն Աբրամյան, ձեր առանձնատունը մանումենտի մի գիշերվա մեջ գործարար Նարեկ Նալբանդյանին վաճառվեց։ Բայց այդ բարեկամության արդյունքում հետո ինքը ձեր 25 միլիոնն է վճարում գրավի, կասկածների տեղիք է տալի, պարոն Աբրամյան։ Դուք Բայց հարցից հարց է առաջանում, չէ, պարոն Աբրամյան։ Եվ մյուս անգամ ձեր հարցերին չեմ պատասխանում, բայց հարգանք եմ տածում ձեր նկատմամբ, անձի, բայց որ դուք պայմանավորություն խախտեցիք։